Արդեն կողմնորոշվել է գալիք ընտրություններին ու մեկ ձայն տալու։ Շատ դժվար հարց եք տալի։ Դե հլը որ չեմ ընտրել ում կոնկրետ։ Իսկ որտեվ դժվար է ընտրել էլի դեր համար եմ։ Չէ դեր։ Դեր ոչ։ Չէ, որ չեմ է ուզում էլի։ Այս իշխանության կողմից։ Առաջին հլը չեմ կողմնորոշվել, բայց հավանականա ոչ ներկային, ոչ էլ անցածին, նույն հավանական այն դիմադիրներին։ Ընտրությունը կատարելիս ինչով եք առաջնորդվելու, ինչն առաջնահերթ լինելու։ Մարդ ելնելով, էլի, ով է միջներից ամենամարդը։ Նրանց նախընտրական ծրագրերով այսքանը դեր չեմ մտածել, արդարությամբ։ Դե առաջնորդվելու ծրագրերով։ Կարևորը, որ երկրի խաղաղություն լինի, ժողովրդի ապրելակերպը լավանա, երիտասարդությունը կարողանան իրանք իրանց հայրենիքում իրանց լավ զգան, ազատ զգան, ծավալ, ուրիշ ոչ մի բան։ Մեկ էլ մեր Ղարաբաղի մեր ցավոտ կողմը, որ կարողանանք նորից մեր հին սահմանների հետ բերենք։